Ինչպես է ազդելու այս որոշումը? Դեռևս 18 թվականին, երբ որ բերում են այդ կարգախոսները, կարգախոսը իրենք որ ընտրում են, որ պիտի հեռացնեն, չգիտեմ, կարմիր գծերը, հեռացնեն այդ տեսախցիկները եւ այլն, հաստատի ունենք այսօր այն, որ թանկացնում են, ավելացնում են, դուրս եկա, որ 18 թվականի խոստումները սուտ են եւ այսօրվա մեր կարգավիճակը ավելի վատանում։ Եվ չեմ կարող ասել, որ սպասում եմ ավելին կամ ինչ-որ լուծումների, կամ ընդհանուր առմամբ փորձելու քաղաքացիների այսօրվա կարգավիճակը հեշտացնել, չէ՞։ Նրանք դրա մասին չեն էլ մտածում։ Դրանք նրանցից բարձր, բայց նրանք ավելի ավոր բաներ են անում։ Ինչն է ներժան թողը, որ աղջիկ ջան։ Մնամ իրանք իրանց էլ թանգացնեն, իրանց ընտանիքն էլ թանգացնեն ու մնացած մեր նման, իմ նման թոշակառուների կյանքը ուտեն։ Ուրիշ բան չեմ ասի։ Մեկ օրը 2000 դրամ եւ տարեկան 160,000 դրամ։ Բայց կենտրոնում նախ կայանելու տեղ չկա, շատ դժվար է լինում կայանելը։ Չգիտեմ, մենք էլ հարմարվում ենք օրենքներին, որ հանեն մեր ձենը մեկը չի լսում։ Մենք ինչ էլ ասենք, մեկը չի լսում։ Մի հոգի, 10 հոգի, 100 հոգի, մեկը չի լսում։ Այսինքն իրանք օրենքները, որ ուզում են հանեն, հանում են, ու մենք պետքա դրան հարմարվենք, ուզենք թե չուզենք։ Չգիտեմ, նախ կենտրոնում կայանելու տեղ չկա, ստիպված խախտումներ են կանում, տանում ենք ուրիշի, չգիտեմ, չթույլատրվող հատվածներում են կանգնում, մեկ այդ ակտը գալիս է։ Մենք այսինքն որ նայես տարեկան ավելի շատ ենք ակտերին մուծում նույն կայանելու համար, քանց իրանց նախատեսած կայանման վայրերը։ Ես ապրում եմ Զաքյան փողոցի վրա։ Հիմա ես փաստորեն ենք կայանելու համար իմ դռան դեմը պիտի 160,000 քաղաքապետարանի վճարեմ։ Ինչի՞ համար։ Ես ենք 200,000 կանեն, ցավը դա, դրանց է դուրս չունենք։ Եթե տենան գանցնեից մեզի լարեն։